Երկի ձևակ ամրանի կինը Քրիստինա վերջին շրջանում բավականին ակտիվ է Instagram-ին հարթակում։ Օրերս նա Instagram-ի էջում հարցո-պատասխաններ կազմակերպել, հետևորդեց մեկն էլ հարցրել է, թե ինչ մասնագիտություն ունի Քրիստինան։ Վերջինս նշել է, որ մասնագիտությամբ դիվանագետ է։ Հարցո-պատասխանի ժամանակ պարզ է դարձել նաև, որ Քրիստինան ունի նաև սեփական գեղեցկության սրահ, որի մասին նա երբեմն հիշատակումներ է անում story հատվածում։ Հիշեցնենք, որ Սևակն ու Քրիստինան ամուսնացել են 2021 թվականի դեկտեմբերի 8-ին, երկիչը կնոջը երկեր նվիրել հարսանեկան խնջույքի ընթացքում։ Հայտնի է, որ Սևակը երբեք չի սիրել խոսել իր անձնական կյանքի մասին, սակայն իր հարցազրույցներից մեկում Սևակը խոսել էր ապակա կնոջ մասին, նշելով, որ նա իր էներգետիկայով է գրավել իրեն։ Երկիչը խոստովանել է, որ Քրիստինայի կողքին ինքն իրեն լիարժեք է զգում։ Նա նշել է նաև, որ հենց երգն է միավորել իրենց։ Ինքը շատ է սիրում, որ ես երգում եմ։ Իսկ սկզբանե մեզ միացրել է աշուղական ժողովրդական երգի հանդեպ սերն ու այդ խոսակցությունները։ Ինքն էլ ինչ-որ շրջան երգել է զուտ դասընթացների տեսքով, ասել էր երգիչը։